Քո աշկնամենոր ուղերձների շարք 15 օգոստոսի 2022 թվական, իսկ գիտես թե որտեղ էր Տերը 3 երեկոյան։ Սիրելի բարեկամ, արդյոք մարդը մինչև վերջ կարող է ընկալել այն ծնողական սերը, որն Աստված է տածում իր զավակների հանդեպ։ Երբ քո աչքերը բացվեցին այս առավոտ, նա սիրով հետևում էր քեզ։ Աստվածաշունչն ասում է, որ Աստված մշտապես մեզ հետ է, նա չի հոգնում, չի քնում և պահպանում է իր զավակներին։ Ընթերցենք 121-րդ Սաղմոսի 4-րդ խոսքը. «Ահա Իսրայելի պահապանը, որ չի ննջելու և չի քնելու. Ամեն ակնթարթ, բոլոր ժամանակներում և ցանկացած պահի նրա հայացքը հետևում է քո կյանքին. Նա ամեն բան գիտի քո մասին, նա գիտի քո կյանքի անգամ ամենաաննշան մանրամասները, որոնց մասին դու վաղուց արդեն ոչինչ չես հիշում. Նա գիտի և հիանալի տեսնում է քո սրտի խորքերը. Ամեն ինչ բացահայտ երևում է նրա աչքին և ոչինչ թաքնված չէ նրանից. Քո յուրաքանչյուր քայլը, քո առաջընթացը, քո անկումներն ու ձախողումները, ոչինչ նրա աչքից չի վրիպել, և ամեն օր նա թարմացնում է իր ողորմությունները քեզ համար»։ Ընթերցենք ողբ Երեմիայի 3-րդ գլխի 22-րդ խոսքը. «Տիրոջ ողորմությունը չի դադարում, նրա գթությունը վերջ չունի»։ Թեև նա ստեղծել է ողջ մարդկությանը, սակայն ոչ բոլորն են ընդունում նրա հայրությունը։ Տեր Հիսուս Քրիստոսին հավատալու շնորհիվ է, որ դու իրավունք ես ստանում նրա զավակը կոչվելու։ Ընթերցենք Հովհանեսի ավետարան առաջին գլխի 12-րդ խոսքը. «Սակայն նրանց, ովքեր ընդունեցին նրան և հավատացին նրա անվանը, իշխանություն տվեց Աստծու որդիներ կոչվելու»։ Աստծուն իրապես ընդունող և նրա խոսքին հավատացող մարդկանց առանձնահատկություններից մեկը աստվածավախության առկայությունն է։ Տերն էլ իր հերթին հատուկ վերաբերմունք ունի աստվածավախ մարդկանց հանդեպ։ Ընթերցենք 33-րդ Սաղմոսի 18-րդ խոսքը. «Ահա Տիրոջ աչքն իրենից երկյուղացների վրա է, և նրանց վրա է, որոնք սպասում են նրա ողորմությանը»։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, աղոթում եմ, որ դու հավատաս Աստծուն, հավատալով իր խոսքին, որ քո ապրած կյանքն Աստծո աչքին լինի իր որդու ուսուցումներն ընդունելու և դրանց հնազանդվելու ապացույց։ Աղոթում եմ, որ քո աստվածավախության ու սրբության ընթացքով հատուկ բարեհաճություն ընդունես Տիրոջից։ Այս ուղերձի սկզբում մենք խոսեցինք այն մասին, որ Աստված քո կողքին էր, երբ այսօր առավոտյան բացեցիր աչքերդ. Իսկ գիտես թե որտեղ էր Աստված 3 երեկոյան։ Գիտես թե որտեղ է լինելու այսօր, երբ աչքերը ծանրանան ուշ երեկոյան քնելու համար։ Այո, դու ճիշտ ես, նա միշտ քո կողքին է։ Շարունակիր վստահ կերպով առաջ ընթանալ, քանի որ բոլոր հայացքներից ամենաքաղցրն ու ամենաբարին մշտապես քո կողմ է ուղված։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս։ Սիրով և աղոթքով Արման Մանուկյան։